Շնորհակալ եմ նման նախաձեռնության համար։ Նախ կուզեի հնարավորինս հակիրճ ներկայացնել Հայաստանի Հանրապետության Պետական Եկամուտների Կոմիտեի մահկանացության դեմ պայքարի վարչության կողմից 2020 թվականին կատարված աշխատանքները, այնուհետև սիրով կպատասխանեմ ձեր կողմից բարձրացված հարցերին։ Ներկայացնելով մահկանացության դեմ պայքարի վարչության կողմից 2020 թվականին կատարված աշխատանքները, նախ ուզում եմ ընդգծել, որ չնայած 2020 թվականի մարտ ամսից կորոնավիրուսի համավարակով պայմանավորված երկրում սահմանվեց արտակարգ դրություն, եղան արտահանման և ներմուծման ժամանակավոր սահմանապակումներ, իսկ 2020 թվականի սեպտեմբերի 28-ից նաև Հայաստանի Հանրապետության ողջ տարածքում հայտարարվեց ռազմական դրություն, այնուամենայնիվ Պետական Եկամուտների Կոմիտեի մահկանացության դեմ պայքարի վարչությունը 2020 թվականին արձանագրել է բացահայտումների աննախադեպ աճ, ինչը ակնհայտ է դառնում, երբ մենք համադրության ենք վերցնում նախորդ տարիների ցուցանիշները։ Մասնավորապես, մահկանացության դեմ պայքարի վարչության կողմից 2020 թվականի ընթացքում տարված աշխատանքների, այդ թվում օպերատիվ հետախուզական միջոցառումների, ինչպես նաև մաքսային հսկողության հետ կապված գործառույթների արդյունքում արձանագրվել է մաքսային իրավախախտումների 426 դեպք, ինչը գերազանցում է 2018 թվականի ցուցանիշը 141%-ով, մենք 2018 թվականին ունեցել ենք իրավախախտումների 177 դեպք, և 2019 թվականի ցուցանիշները 112%-ով, 19 թվականին մենք ունեցել ենք 202 իրավախախտում։ Հայտնաբերված 426 դեպքից 296-ը հանդիսացել են մահկանացության դեպքեր, որոնցով հարուցվել են քրեական գործեր, իսկ 130 դեպքով էլ սկսվել է վարչական վարույթ։ Համադրելով վերջին 3 տարիների ցուցանիշները, ակնհայտ է դառնում, որ մահկանացության դեմ պայքարի վարչության կողմից ապահովվել է բացահայտումների դինամիկ աճ, իսկ 2020 թվականի բացահայտումների ցուցանիշը հանդիսանում է լավագույն ցուցանիշը վերջին 10 տարիների ընթացքում։ Եթե կարող ենք բացատրել, թե ինչով է պայմանավորված այս լավագույն արդյունքները, արդյոք դեպքերն են ավելացել, թե ավելի շատ աշխատանքի արդյունավետությունն է բացել։ Շատ բարի։ Ուրեմն, պատասխանելով ձեր հարցի առաջին մասին, կապված դեպքերի ավելացման հետ, ես կցանկանայի նշել, որ վերլուծության արդյունքում մենք ունենք հետարքիր վիճակագրություն, որը պայմանավորված է կորոնավիրուսի համավարակով։ Ուրեմն կտրուկ աճել են խոստային առաքումների միջոցով թմրանյութերի ներմուծման դեպքերը, իսկ թմրամիջոցի ներմուծումը ցամաքային սահմանով, ես իրան օրինակով օրինակ ասեմ, ընդհակառակը նվազել է։ Նշվածը պայմանավորված է նրանով, որ 2020 թվականի փետրվարի վերջից ուղևորների և հետիոտների համար հայ-իրանական սահմանը փակվել է, մինչդեռ կորոնավիրուսի համավարակի հետ կապված սահմանապակումները չեն տարածվել փոստային առաքանիների վրա։ Միաժամանակ անհամեստություն չհնչի, այո, կարելի է նաև փաստել, որ բարձրացել է նաև մահկանացության դեմ պայքարի վարչության աշխատանքի արդյունավետությունը։